Ele mer dan antanneri մեծահաղացումներ, որպեսզի աշխատանքը հետևացնենք համ ֆիզիկապես, համ էլ ֆինանսապես։ Եթե այն ժամանակ մենք կարթորվել էի ջոգելու համար մի քանի 10-15 հոգի մարդ էր պետք, որպեսզի օրական աշխատային մի 4-5 կարթոլ հազիվ չջոգեին, մի 4 հոգով օրական մի 10-15 տոն կարթոշկա էին ջոգում։ Այդ սարքն էլ ես եմ պատրաստել։